Ne dirkoraşı mı arta çoldu da orijinal çan meç. Arta bücene de arta çoldu mu bücey meç. Bücey he taşveti çan et mesafesi nazgayı çoldu. Uvaki tarbel için he tebi almıyor. Tarbel için he tebi almıyor. Arta büceyi ah görünere. Esimanız masnagitakan şu bamz espet kabaca da çiki demiş kana he taksi he tobolz. Ուրեմն արտաբյուջեի տարբերությունը մնացած բոլոր բյուջեի տային ծախսերից այն է, որ աղբյուրը այդտեղ ֆիքսված է։ Այսինքն մնացած բոլոր ծախսերը, երբ որ պետություն թոշակ է տալիս, այդ թոշակի աղբյուրը ֆիքսված չի բյուջեի մեջ, այսինքն դու չես կարողացել սա Պողոսի վճարած ավելացված արժեքի հա գնաց Պողոսյան Պետրոսի թոշակ։ Չկա այդպես, հա հիմա տեսնես դու կարծես չեք լսում։ Հիմա չեք լսում։ Ուրեմն լսեք ինչեր վեր, չի դու ձեր հարցը կտակ։ Արտաբյուջեն ֆիքսում է աղբյուրները, որոնք են և ծախսեր։ Եվ օրենքով կա, որ պետությունը պարտավոր է այդ արտաբյուջեն, հաստատված արտաբյուջեն, արտացոլի տվյալ տարվա բյուջեի մեջ եկամուտները որպես եկամուտ, ծախսերը որպես ծախս։ Եվ հաշվետվություն պետք է ներկայացնի ազգային ժողովը։ Հիմա այս պրոցեդուրան իրավական այս կարգավորումը արտաբյուջեն է։ Ձեզ ինչ է չի բավարարում, եթե հարցը հիմա դուք ձևակերպեք, ես ձեզ կպատասխանեմ։ Այսինքն հաստատությունը չի նայում, որ արտաբյուջեն բերեք բյուջեն։ Ես ձեզ ասում գումարաստանում ուրեմն ոստիկանությունը ես հիմա ձեզ ուղղակի ձեր հարցին չեմ կարող պատասխանել ամսաթվի անունը թե ամսի քանիսին է ոստիկանության արտաբյուջեն կառավարության որոշումով հաստատվել ոստիկանության արտաբյուջեի եկամուտները որպես եկամուտ ծախսերը որպես ծախս դա արտաբյուջը դա գախտի նույնը մաքսային բացեր 1000 2000 2015 թվականի դեկտեմբերի 24-ի որոշումը, որտեղ սահմանված է եվրոպական համամարտությունը, նաև հավելված է հայկային ծառայության և մաքսային ծառայության արտաբուժանի վերաբերյալ, որտեղ նշված է, թե ինչքան դեր է լինելու այս ուղղությամբ ծախսերի տարածքում։ Այստեղ գաղտնի որ բան չէ, ես ձեզ չեմ բանան, գիտեք կան հարցեր, որոնք լավ կլես կուզի պատասխանեմ, հետո ինքը։ Անսապարենտ բյուջեն եք կազմում, հիմա դուք կազմում։ Ես բյուջե չեմ կազմում։ Ուրեմն ես աշխատում եմ միտեր, որտեղ 80 հոգի զբաղվում են դրանով։ Ներողություն։ Բյուջե պլանավորում կներեք։ Ձեր կարծիքով բյուջեի ծախսման հա որ հատվածը ես չգիտեմ, ուծե դրանք թանկարժեք ավիատոմսերի ձեռք բերումն է, հուշանվերների ձեռք բերում, մեքենաների պահպանություն, չգիտեմ, հազար ու մի տեղեր կան, որ հիմա ձեր կարծիքով հա ի վերջո որտեղ կարելի է գումար իսկապես տնտեսել եւ ուղղել ավելի խոցելի։ Ուրեմն իմ կարծիքը այդ ծախսերի կրճատման հետ կապված շատ միամիտ կներ, որ ես առաջինը ձեզ հայտնեի այդ կարծիքը։ Ես առաջինը կառավարությանն եմ հայտնում եւ այնց կրճատումները, որոնք ինչ չեք հայտնել կառավարությանը, արդեն 3-4 շաբաթ։ Բայց դա կարող է, ես չուզենամ ձեզ ասեմ, ինչ եք ես ուզում հարցնում, թե ես ինչ եմ կառավարության ասում։ Հուսով հարցում եմ, թե ասել եք, մենք զգում ենք, որ դեր ասած կրճատում ենք, ամեն վիճակում ձեզ ընդքան տխուր եք պատկերացում, ասի որ չպատասխանեմ, դու կնաց հույսը կկոչնեմ։ Այսինքն կառավարությունը չի համաձայնել ձեր դիրքորոշման հետ։ Եթե համաձայնել է, պետք է որ ասաց։ Կառավարությունը վարչապետը չի համաձայնել ձեր առաջարկած կրճատման տարբերակները։ Որ գախնիկ վահան դրամը։ Գիտեք ժամանակին ես ձեզ խորհուրդ կտամ, գարուն ամսագրում 1970 թվականին։ Ուրեմն մի հատ շատ լավ հետաքրքիր գարուն ամսագիրը լսել եք, հա՞։ Ունենք համարներ մենք։ Այնտեղ, հա՞։ Դու փող այն ժամանակ չէիք տոնում։ Հիմա էլ է տպում գարուն ամսագիրը։ Ուղղակի այն ժամանակ բանն եմ ես ուզում նշել։ Ուրեմն այնտեղ մի հատ պատմածք էր մեկը գրում ամեն համարի մեջ ու բաներ կային քննադատներ, որոնք քննադատում են։ Այդ քննադատները բանջարեղեններ էին։ Կար պղպեղ, որը միշտ քննադատում է, կար դդում, որը չէր հասկանում, կար սեղ, որի համար մեկը։ Ու այդ պատմությունը ասենք սկսում էր այսպես շատ հետաքրքիր։ Ասենք գրողը գրում էր, ասում էր նավը դուրս եկավ ափից, պղպեղը գրում էր, ասում էր քննադատություն, ասում էր այդ նավը ինչ գործ ուներ, ասում էր այդ ափին, որ ինքը դուրս եկավ։ Կամ ափը, այդ ալեկոծված ժամանակ, չգիտեմ ես ես ուզում եմ ասեմ, երբ որ մի թեմայի մասին խոսում ենք, հետևողական, որպեսզի իրար հասկանանք, ես չեմ ուզում ձեր մոտ տպավորություն թողել, որ ամեն բոլոր հարցերի պատասխան ունեմ։ Դուք էլ իմ մոտ այդպես բան մի ստեղծեք, որ հանկարծ ես ինչ-որ հարցի պատասխան չունեմ, անհարմար վիճակի մեջ եմ գնում։ Ես ձեզ ուրիշ բան եմ պատմում, դուք ասում եք, եւ ինչ ձեր առաջարկություն չի տվել կառավարությունը, ասում եք, ես իմ առաջարկ։ Աղջիկ ջան, կներեք, որ աղջիկ ջան եմ ասում, իմ աղջկա տարիքն եք, երբ որ ես
առաջարկություն ունենում եմ առաջ ինստանցիան, որովհետև ես աշխատավարձ եմ, ես պետությունը դա գնում կառավարությունում եմ ձեկություն։ Ես չեմ սպասում, ասում կանգնի ժուրնալիստներին գնամ ձեկուցեմ, իրանք կառավարությունը հասցնեմ, որ սաֆարան։ Մենք ենք ասել, դուք հանգ ասում եք, ասում եք, ճղայնացեք, ես միտինգավորները չէ, դուք հասարակությանն եք ասում, մենք դուք բարձրացել եք, դուք դաներ բարձրացիան պաշտոնյա եք, դուք նաև աշխատել եք երկնիշ, չէ, ես ուղղակի, դուք աշխատել եք նաև երկնիշ տնտեսական աճի ժամանակ, հա, գիտեք անգլի ամեն ինչ, հիմա եկել է մի իրավիճակ, որտեղ վարչապետը հայտարարում է կրճատը ներանել եւ այլ, ձեր կարծիքով բյուջեի ծախսերի, հա, որ հատվածն է հիմա իմ կարծիքով հետեւյալ, առաջինը դուք ականատես եք երևի, որ կրճատումներ է կատարում ավտոմեքենաների ծախսերի մասով, որտեղ դե հիմա դուք եթե անբավարարված եք, դուք կմնաք անբավարարված ինչ։ Կներեք։ Ես բավարարված եմ միայն։ Չէ, ինչի՞ չէ թողում ես ավարտեմ։ Ձեզ թվում է մենակ դուք եք թե հարստակ ու լսեք։ Միգուցե ուրիշները ուզում են լսել, ես ինչ եմ ասում։ Արդյոք հետ հարց տվեց, ոչ թե ուրիշները։ Շարունակեք, լսում եք։ Ձեզ թվում է հիմա ես արդեն պիտի շարունակեմ հաճույքով պատասխանել քեզ։ Չէ, լավ, պատասխան։ Ես դի փոշմանեմ, թե ինչ եք ասում։ Բայց ինչ ասեցի։ Կառավարության ծախսերը որոնք են, որոնք կառավարությունն է ծախսում, թե օրինակ 3 լեվից ուրախանալու մի հատ կոնկրետ ծախսը։ Նախորդ հարցը շարունակեք, մենք ձեզ մեծ հաճույքով լսում ենք։ Բացի ավտոմեքենաների, առաջին ավտոմեքենաների հետ կապված ծախսերն են։ Մենք կարծում ենք, որ կան ծախսեր, որոնք այժմ քննարկման մեջ է, որոնցից մի մասը ենթակայեն կրճատման։ Դրանք կարող է ուղղակի օրինակ ասենք, կան ծախսեր, որոնք ճիշտ է, նպատակը շատ բարի է, բայց այդ ծախսերը իրականում այն արդյունքները չեն տալիս, ինչ որ պետքա տան։ Եվ այդ ծախսերը մենք մտածում ենք, որ առաջիկա տարվա բյուջեի քննարկման ժամանակ, ուրեմն մենք առաջարկություններ կունենանք կրճատելու վերաբերյալ։ Մենք հիմա աշխատում ենք բոլոր նախարարությունների հետ իրենց կոնկրետ ծախսերի վերաբերյալ եւ մինչեւ ամսվա վերջը ինչ որ մի սցենար ձեզ կներկայացնենք։ Այսօր ուղղակի վաղորոքա ձեզ կոնկրետ ասել, թե որ ծախս։ Եթե դուք ինչ որ ծախսի վերաբերյալ ունեք առաջարկություն, ես շատ սիրով կտա, օրինակ ձեզ հակառակ հարց կտամ։ Դուք որ հետաքրքրվում եք այդքան հարցով, որ ծախսներ ձեր տեսակետից բյուջեի մեջ ոչ նպատակարար։ Վարչապետի ուղևորություններ օրինակ։ Ինչ է նշանակում վարչապետի։ Օրինակ մենք կարծում ենք, որ նամակ մեքենաների փոխարեն։ Ինչպես։ Անկարժեք մեքենա, որոնցից ամեն մեկը մի տանկի գին ունի, հանդիպում ասում է։ Հայաստան չպիտի լինի այնքան ծառայողական մեքենա, ինչքան եվրոպական երկրներում դրա 10%-ն ամբողջովին։ Այդ թեման քննարկվել է եւ այդ մեքենաների կրճատումը դրա հիման վրա է, բայց ես ուղղակի ուզում եմ ասել, որ դա այդ ակնկալիքը մեքենաների կրճատումը ինքը շատ ֆինանսական տեսակետից ինչ որ ավելի շատ բարոյական խնդիր է։ Մեքենաների օրինակ պարոն Զուրաբյանը խորհրդանում 3 թե 3 չառաջ օր ասում էր, որ կառավարության ծախսերի մեջ նախարարությունների ծախսերում այլ ծախսերը 50% են լինում կամ ավելի, քան այսպես կետարկեք նշված ծախսերը, այդպես էլ հայտնի չի դառնում, թե այդ ինչ է։ Ուրեմն ես ձեզ առաջարկում եմ, բացեք պետական բյուջեի բացատրագիրը, եթե դուք կգտնեք որևէ այլ ծախս, որը այդ բացատրագիրը այն է, որովհետև այլ ծախսը ենթադրենք, օրինակ տարբեր ինչ որ բան է, հուշանվերներ, ոչ են կարելի, այս հուշանվերը երբեմն դա այլ ծախսերով է գրվում, 1%-ով է գրվում, բայց բացատրագրի մեջ ես ձեզ առաջարկում եմ, խնդրում եմ, բացեք բյուջեի բացատրագիրը 16 թվական։ Եթե դուք գտնեք այլ ծախս բյուջեի մեջ, որը բացատրագրի մեջ բացատրված չի եղել, ես ձեզ ամենից ներողություն կխնդրեմ։ Լևոն Զուրաբյանը որպես պատգամավոր ինքը իրավունք ունի, ինչ որ բան նայելուց հետո եթե պարզ չի իր համար, ինքը իրավունք ունի հարցեր տալու, բայց այդ չի նշանակում, որ վերջնական փիլը կայացնում։ Այդ հիմնադրամի հետ կապած հետևյալով է պայմանավորը։ Պետությունը գումար է հատկացրել պահուստային ֆոնդին այդ Քելբաջարի ճանապարհի համար, որը տրվել է, որը իրականացրել է Հայաստան հիմնադրամի միջոցով։ Իսկ Հայաստան հիմնադրամը դա հասարակական կազմակերպություն է, այսինքն դա ոչ թե ընդհանրապես, այսինքն դա ընդհանրապես ճանապարհի կառուցումն է, ոչ թե Պարզապես
Աջան։ Ձեր առընչվող ուղղակիորեն առընչվող հարց չի, բայց նույն կառավարության առընչվող հարց է։ Գյուղատնտեսության նախարարությունից միանգամից 3 փող նախարարի հաստիկ կրճատվեց։ Հնարավոր է սպասում, որ ձեր նախարարությունն էլ այդպես մեծ կրճատումներ կարող են լինել։ Ոչ։ Ոչ։ Ինչու՞։ Ոչ։ Ինչու՞։ Այսինքն ձեր մոտ արդեն օպտիմալացված է աշխատակազմը։ Այսքան գյուղնախարությունում շատ է ինձ կապել։ Դե հիմա որպեսի ես բացատրեմ թե ինչու, ես ձեզ պետք է սկսեմ մանրամասն ներկայացնել ֆինանսների նախարարության գործառույթները, բացատրեմ թե ինչու է պետք այդքան վարչություն, այդքան վարչությունը ինչու է պետք փոխնախարար, որը դա համակարգի, դա այդ հարցը չի, որ բանը սովորական ավելորդ է ինձ։ Գյուղնախարարության հարցերը լուծումը գյուղնախարարը կախված իր արջև դրված խնդիրներից եւ այն արտնավետությունից, որ իրան սպասարկում են, եթե իրենից սպասում են, եթե ինքը կարող է կրճատել փոխնախարարների եւ դա աշխատանքի վրա չազդի եւ այդ արտնավետությունը տա, դա գյուղնախարարի խնդիրն է։ Համենայն դեպս ես ոչ չի սպասվում այդպեսի մեծ։ Ոչ, ոչ։ Իս նման խնդիր կա դեր ված, որ բոլոր գերատեսչություններում պետք է գոնե մեկ նախարար կրճատի։ Ուրեմն նման խնդիր կրճատումների հետ կապված, ճիշտ է, դա հաճելի է, բայց այսինքն չգիտեմ ինչի ես թվում է, թե բաներ ինքան աճիկով են ասում, թե դրանից ինչ է այդ կրճատումները, խնդիրը դրված է կրճատումների հետեւյալը, որպեսզի դա արդյունքի վրա չազդի, որովհետև կարելի է կրճատել բոլորին կրճատել, ասել բոլորին գնացեք ձեր տները, որպեսզի մեր լրագրողները հաճույք ստանան դրանից, բայց կառավար հատուկ էլ անգործ կմնակ, այսինքն պետք է այդ կրճատումը տրամաբանված պետք է լինի, պետք է այն ֆունկցիան, այն խնդիրը, որ ունի կառավարության համակարգը, դրանից չտուժվի։ Ինչ թվում է, դուք դրան այդ տեսակետից եք նայում, չէ՞, կրճատումներին, որ ցանկությունը, այսինքն դուք ոչ թե ասում եք ծախսերը ընդհանրապես կրճատեք, ասում եք անարդյունավետ ծախսերը կրճատեք, որովհետև ծախսերը ընդհանրապես կարելի է կրճատել, որևէ մեկին փող չտալ, բայց այդ ցանկություն որևէ բանական մարդ չի կարող ունենալ, այսինքն խնդիրը հետևյալն է, կառավարությունը ծախսերի կրճատմանը նայում է այնպես, որպեսզի դա հիմնական մեր գերակայություններին եւ մեր կառավարման արդյունավետության վրա խիստ բացասական ազդեցություն չունենա, դա է բանաձևը։ Այսինքն հետևից անել, որտեղ կրճատվեց փոխնախարար, այդ գերատեսչությունում ոչ արդյունավետ է իրականացվում։ Դուք կարող եք վստահ լինել, որ ուրեմն քննարկումները, այդ կրճատման քննարկումները եղել է այդ շրջանակներում, որ ես ձեզ ասում եմ, այսինքն այնպես աչքերը փակ չի գյուղնախարարությունում կրճատումները փոխնախարարների մակարդակով։ Եթե նման, ես ճիշտ ասած ինձ հայտնի չէ, որ այդպես կրճատումներ են արել արդեն 3 փոխնախարար կրճատվել։ Ես կոնկրետ գյուղնախարարություն նկատի չունեմ, եթե ինչ-որտեղ կրճատումներ արվում, արվում այն սկզբունքի շրջանակներում, որ ես ձեզ ասեմ, իհարկե տրամաբանված է։ Ոնց եք պատկերացնում, ասենք անտրամաբանված ինչի՞ մարդի գործունեություն ունի։ Այդ դեպքում ինչու էր այսքան ժամանակ տարիներ շարունակ փոխնախարարները գործում էին ու հիմա որոշվեց տրամաբանության շրջանակ։ Գիտեք, դուք մենք դրա մեջ մտնում ենք, մի հատ դուք ի՞նչ մասնակցել, փիլիսոփայության ոլորտ եք մնում, որ այսինքն ցանկացած զարգացում կարող ես մերժես, ասես իսկ ինչի առաջ չի եղել այդ բանը, օրինակ ինչի առաջ, ասենք Ադամը բան չուներ, iPhone չուներ, որ զանգեր դնար իրան խա։ Ինչ որ ժամանակ պետք է սկսվի, չէ՞, հիմա ես այսինքն չէ, բայց ասում եմ ինչի ինձ հիմա սկսվի, բայց երբ սկսվի։ Այ եթե դուք ասեք երբ սկսվեր, ասենք օրինակ երբ Ռուսաստանում, ասենք Սովետական Ռուսաստանում սկսվեր, հասկանում եմ, բայց ձեր հարցը ուրիշ է, ձեր հարցը հետևողականն է, դուք ասում եք ինչի հիմա սկսվի, բայց երբ սկսվի։ Այ եթե դուք ասեք ինչի 4 տարի առաջ սկսեց, ու հիմնավորեք, որ 4 տարի առաջ կարելի էր սկսել, ես ձեր հարցը պատասխանեմ։ 4 տարի առաջ վիճակ ավելի լավ էր, քան հիմա։ Ինչպես։ Վիճակ ավելի լավ էր, քան հիմա։ Վիճակի լավ լինելու հետ ուղղակի կապվում է ծախսերի ռացիոնալ լինելու։ Մեր վիճակը ինչքան է լավը, ես ասեմ, այն ամենալավ վիճակում գտնվող երկրներն են, որոնք ռացիոնալացնում են ծախսերը, այդ խնդիրը ունեն, այսինքն այնպես չի, որ վիճակներից վատանան նոր սկսեն ռացիոն։ Հիմա ձեր տունը, ասեմ, դուք ենթադրենք շատ գումար եք ստանում, խնդիր չունեք, որ ռացիոնալ ծախսերը անպայման պետք է հաշվի առնեք, որ չէ՞։